օտարության մեջ մեր երեխաները զբաղված են հայկական մշակույթով, դա անչափ կարևոր է իրենց ինքնությունը պահպանելու, որովհետև մենք աշխարհում պատահական ազգ չենք, մենք Աստծո կողմից ընտրյալ ազգերի մեջ ենք մտնում եւ դրա համար պետք է մենք այդ շնորհը, որ Աստված տվել է մեր ժողովրդին, լինել միասին, լինել, ստեղծել, ստեղծագործել միասին եւ կազմակերպել նման փառատոն, դա մեզ է հաջողվում։ Եւ այդ հաջողության գրավականը մեր միասնության մեջ է Անահիտ Սարգսյանի գլխավորությամբ։ Դրա համար շնորհակալություն բոլոր ծնողներին։ Այն պարը, որ մայրերն էին պարում, ես հիացած եմ, որովհետև դրա մեջ ես տեսա համերաշխություն, ես դրա մեջ տեսա միասնություն։ Անծանոթները ծանոթանում են, ծանոթները էլ ավելի են մտերմանում, իրանց երեխեքը շուտով կարող ամուսնանան իրար հետ։ Ստեղ կարևոր սերունդ գա պարելու։ Այո,